Ես ուզում եմ մի կոնկրետ օրինակով ցույց տալ, թե ինչպես է դա արտահայտվում, այդ կարող է տարօրինակ թվալ, բայց եկեք պատկերացնենք, թե այստեղ են մեր իրավունքներն ու պարտականությունները, երբ այդ իրավունքներն ու պարտականությունները իրենք տեղավորված են կոնկրետ ձևի և կոնկրետության մեջ, այդ իրավունքները և պարտականությունները կիրառելի են, իրագործելի են, կենսունակ են, մենք կարող ենք այն օգտագործել մեր կենսական կարիքները ապահովելու համար, և եկեք պատկերացնենք մի ուրիշ օրինակ, երբ իրավունքները և պարտականությունները պարփակված չեն կոնկրետ տարածքով, ինչ կտեղի կունենա այդ իրավունքների և պարտականությունների հետ, այդ իրավունքներն ու պարտականությունները լղոզվում են, դառնում են անկենսունակ, ոչ նյութական, ակնհայտորեն պրոբլեմներ են ստեղծում և անհարմարավետության զգացում մեզ համար և դառնում են կենսական կարիքների համար ոչ կիրառելի և ինչպես տեսնում եք, անյութականանում են։